անվերջ մրցանակներ Vivaro-ի հաջող ակում։ Շահեք անսահմանափակ Infinity-ներ, jackpot-ներ, միլիոններ, iPhone-ներ ու ավելի։ Պտույտեր ստանալով լրիվ նոր ու ավելի հեշտ ձևերով։ Օրը 2 անգամ հաջողակը պտտելու եք անվճար։ Vivaro։ Մասնակցելու եք արտերտ խորհրդանական ընտրություն։ Բնականաբար։ Բնականաբար։ Անպայման։ Այո։ Դեռ չեմ որոշի։ Այո, այո, իհարկե։ Անպայման։ Այո։ Իհարկե։ Անպայման։ Անպայման։ Այո։ Անպայման։ Մասնակցելու եմ անպայման։ Ոչ։ Անպայման։ Իհարկե։ Այո։ Մասսար բոլորը։ Անպայման։ Ոչ։ Քեզ հավատանեմ։ Մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացի չենք։ Չէ, չէ։ Անպայման։ Անպայման։ Այո։ Բարգավի։ Անպայման։ Այո։ Մտածում եմ, դեռ չեմ որոշել։ Այո, մասնակցելու եմ։ Բնականաբար։ Անպայման։ Այո։ Այո։ Անպայման։ Որ քաղաքական ուժին եք տալու ձեր ձայնը։ Քաղաքական ԿՊ-ին 10-րդ համարին։ Մեր հիմիկվա կառավարությանը։ Ճիշտ ասած, դեռ չգիտեմ։ Տեղում կորոշեմ։ Փաշինյանին։ Նախկիներին հաստատ ոչ, բացառվում է։ Էդի արդեն իմ գաղտնիքսը։ Քաղաքացիական պայմանագիր։ Քաղաքացիական պայմանագիր։ Նիկոլ Փաշինյան։ Դա գաղտնիք չի։ Էդի չի կարելի ասել։ Վարդան Ղուկասյանին։ Նիկոլին եմ ընտրելու։ Իրոք Նիկոլին եմ ընտրելու ես։ Ահա, հիմա որ մի քիչ նորմալնի ապրում եմ, Նիկոլի շնորհիվ որ ապրում եմ։ Նիկոլից առաջ ավելի վատ վիճակում եի ապրում։ Դեռ չեմ որոշել։ Հայաստան Դաշնքին։ Դա արդեն գաղտնիք է։ Նիկոլ Փաշինյանն եմ ընտրել։ Գաղտնիք է դա։ Արամ Սարգսյանի։ ԿՊ-ին։ Ես դա չեմ կարող ասել, դա գաղտնիք է, ես թվում է։ Մասնակցելու եմ Փաշինյանին էլ ընտրելու եմ։ Փաշինյանին։ Փաշինյանին։ Դա արդեն գաղտնիքա։ Դա չգիտեմ։ Գիտեմ, երևի Քոչարյանին։ Նիկոլ Փաշինյանը։ Դա է, որ մենք կարող ենք ոտի կանգնել, ոչ ոչ մեկը, ոչ մեկը։ Վարչապետի Նիկոլ Փաշինյանը։ Դա եմ գաղտնիք։ Իսկ պատիվ ունեմ։ Կարելի է եւ Նիկոլին տալ, որովհետեւ ինքը գիտեք ինչ, ինքը ազնիվ մարդ է։ Էդ է չեմ որոշել, ինքան շատ են։ Իմ քայլը։ Այսօրվա իշխանությանը։ Անվերջ մրցանակներ Vivaro-ի հաջող ակում։ Շահեք անսահմանափակ Infinity-ներ, jackpot-ներ, միլիոններ, iPhone-ներ ու ավելի։ Պտույտեր ստանալով լրիվ նոր ու ավելի հեշտ ձևերով։ Օրը 2 անգամ հաջողակը պտտելու եք անվճար։ Vivaro